նկատել ես, որ լիքը մարդ առողջության ապահովագրությանը ասում է ապա։ Ներդրվում է առողջության համապարփակ ապահովագրության համակարգ Հայաստանում։ Ուզում եմ առաջարկեմ, որ օրենքով դեկտեմբեր ամիսի ազգային ժողովին ուղարկենք արձակուրդ, որ վերջի պահին օրենքներ չընդունվեն ու մարդկանց փաստի առաջ չկայացնենք, էլի։ Օրինակ ասում են, չէ՞, ինչ արժի մարդու կյանքը մեր պետության համար։ Առաջընտրություններին ամեն մարդը 10,000 արժե։ Հաջորդ ռեֆորմը երևի կուրախացնի մենակ էկոակտիվիստներին։ Թվում է, թե հերթական հնարքն է պետության ինչպես մարդկանց ստիպել ID քարտ անել։ Բարեխիղճ բիզնեսներին, որոնք որ ուզում են մարդկանց բան անեն, ընդունեն գործի, ձևակերպեն, հարկերը վճարեն, չեն կարողանալու անել։ Մի փոքր դուրս գանք Հայաստանից, AI-ի շուրջ ներդրումները փուչիկ են, թե չէ։ Շատ հետաքրքիր մի օրինակ կա, Զալատայա Լիխարատկայի հետ կապված, ասում են ժամանակ բոլորը գնում էին ոսկի փնտրելու, բայց շահեցին բահ վաճառողները։ Հիմա այս նույնը Nvidia-ի հետ էին համատում։ Ողջույն բոլորին, սկսում ենք ֆինանսական բանականության 14-րդ էպիզոդը։ Այս անգամ մի փոքր փոխել ենք ձևաչափը, խոսելու ենք ոչ թե մեկ, այլ մի քանի թեմաներից, իսկ դուք բաժանորդագրվեք How2Be YouTube-յան ալիքին եւ վերջում խնդրում եմ գրեք ձեր կարծիքը, արդյոք թողարկումը ձեզ դուր եկավ։ Մենք սկսենք, առաջինը թեմա է, որ կարծում եմ այսօր շատ շատերին կհետաքրքրի։ Գնացինք։ Կար դու նկատել ես, որ լիքը մարդ առողջության ապահովագրությանը ասում է ապա։ Հիմա փաստորեն ոչ թե ապա է, այլ ահա։ Ահա։ Ուրեմն ներդրվում է առողջության համապարփակ ապահովագրության համակարգ Հայաստանում, որը պետք է ներդրվի 2026 թվականի հունվարի 1-ից։ Ինչա դա իրանից ներկայացնում։ Մի քանի բաներ կա, շատեր ասում են, այդտեղ թաքնված հարկ է ինքը, որոշներն ասում են լավ բան է, որոշներն ասում են վատ բան է, բայց հիմա փորձենք ֆինանսական բանականության տեսակետից հասկանանք ինչա։ Եվ այսպես, ամենահետաքրքիրը այն մարդիկ, ովքեր պետք է իրանց գրպանից վճարեն այդ ապահովագրության, համապարփակ ապահովագրությունից օգտվելու համար։ Դրանք Հայաստանի Հանրապետության քաղաքացի ռեզիդենտներն են, ովքեր որ ստանում, այսինքն ոչ թե ստանում են, այլ ունեն 200,000 դրամ եւ ավել գրանցված աշխատավարձ։ Այդ մոտավորապես որ պատկերացնես 147,000 դրամ բանկային հաշվին ստացողներն են ու դրանից բարձրները։ Իրանք պետք է իրանց ապահովագրության համար վճարեն ինքնուրույն։ Ինքնուրույն նկատի ունեմ, որ իրանց աշխատավարձից գործատուն պահմանելու ու վճարելու պետբյուջեն։ Հիմա բացի իրանցից կան էլի մի խումբ մարդիկ, ովքեր օգտվելու են այս ապահովագրությունից, բերդ մի հատ առողջապահության նախարարության կողմից հրապարակված վերջի թվերը վիճակագրական ներկայացնեմ։ Ուրեմն 200,000 դրամ ու ավել աշխատավարձ ստացողները Հայաստանում 284,000 հոգի են։ Եթե հիշում ես, վերջերս 810,000 հոգի ոնց որ գրանցված թիվ կար, որ ասում են աննախադեպ շատ է։ Իրանք միանում են հունվարի 1-ից Բացի իրանցից միանում են նաև մինչև 18 տարեկան բոլոր երեխաները, որոնք հիմա պետպատվերից էին օգտվում, կօգտվեն առողջության համապարփակ ապահովագրությունից կամ ահա։ Բա երեխաների համար ով է վճարելու։ Պետբյուջեն։ Օգտվելու են նաև 65 ու ավելի մեծ տարիքային խումբը, երեխաներից մոռացել եմ 700,000 հոգի են։ 65 պլյուս տարիքի քաղաքացիները 480,000 հոգի ունենք ու առաջի, երկրորդ, երրորդ կարգի հաշվանդամություն ունեցողները, սոցիալական ծանր կարգավիճակ ունեցող բալեր կա, չէ՞, նպաստացողները 28 եւ ավելի բարձր բալ ունեցողները, դա եւս 150,000 հոգի մարդ է։ Այս խմբերը նախկինում օգտվում էին էլի պետպատվերի որոշակի, հա, բայց այդտեղ դա սահմանափակումներ կար։ Հիմա նախարարությունը հաշվարկ արել, որ 1 հոգու հաշվով տարեկան այդ ապահովագրական համապարփակ փաթեթը արժանում է 129,600 դրամ։ Դա բաժանում ենք ամիսների, գալիս է 10,800 դրամ ամեն ամիս, պետք է աշխատողները իրանց աշխատավարձից վճարեն այդ հիմնադրամին։ Ճիշտ եմ հասկանում, աշխատողները վճարում են իրենց համար, մնացածի համար վճարում է պետությունը։ Հա, ճիշտ ես հասկանում։ Հիմա նայ, բայց քանի որ ինքը իրականում հատկապես 200,000 դրամը գրանցված աշխատավարձ ունեցողը, որ 147,000 դրամ է ստանում, 10,800 դրամը էական գումար է, որոշակի սենց քեշբեքերի համակարգը նախատեսվել։ Մենք գիտենք, որ բոլորս մեր աշխատավարձից վճարում ենք դրոշմանիշային վճար, որը տնց հանրությանը ծանոթ է որպես բանակի գումար։
Հիմա այդ բանակի գումարը 20 թվականից հետո էականորեն բարձրացավ։ Եթե միջև այդ բոլորի համար 1000 դրամ էր, հիմա 1500, 3000, 5500, 8500, 15000 դրամ սանդղակներ գոյություն ունի։ Ու վերջի երևի 1 տարվա մեջ տարբեր տենց կուլիսային զրույցներում կար, որ ըստ էության արդեն անիմաստ է այդքան մեծ գումար հավաքել, որովհետև առաջիկայում բոլորս մեծ հույս ունենք, որ փոխհատուցումների կարիք չի լինելու ու հետևաբար այդ գումարները հիմնադրամում ոնց որ այդքանը շատ պետք չեն ու ինչ-որ կուլիսային խոսակցություններ կար, որ կարելի է նորից հետ գալ 1000 դրամին։ Հիմա օգտագործում են այս հանգամանքը, ասում են, որ չնայած մի կողմից 10800 դրամ ամսական ավելացնում ենք, բայց մյուս կողմից ովքեր որ միանում են այս համակարգին, իրանց դրոշմանիշային վճարը նվազում է։ Այսինքն 200-ից մինչև 500,000 դրամ ստացողները վճարում էին 5500 դրամ, հիմա կվճարեն 1000 դրամ, այսինքն 4500 դրամ խնայեցին։ Բացի դրանից, ասում են այն հայտարարագիրը, որը տենց էլ չի ստացվում, որ մարդիկ լրացեն, ասում է տարվա վերջում կգնաս կլրացնես, ամսական 6000 դրամ էլ, այսինքն տարին գալիս է 72000 դրամ, ոնց որ էլի հետ կստանաս, ու ինչա ստացվում, որ դու տարին վճարում ես 10800, ամիսը վճարում ես 10800 դրամ, մոտավորապես տենց 10500 դրամ կարողանում ես քեշբեք հետ ստանաս։ Բայց նաև տողատակով ասում է, որ դա այս առաջիկա 1-2 տարին կլինի, հետո կհասկանանք այդ քեշբեքերի համակարգը կա թե չկա։ Իսկ 500-ից 1 միլիոն դրամ ստացողները, գրանցված աշխատավարձ ունեցողները, իրանց էլ դրոշմանիշային վճարը դառնում է 1000 դրամ, այսինքն խնայում են մոտավորապես 7500 դրամ ու 6000-ի փոխարեն արդեն 4000 դրամ ամսական կարող են ստանան։ Քանի որ օրենքը դեռ վերջնական ընդունված չի, ասես քննարկումների բանում է, ամեն օր ինչ-որ փոփոխվում է, դրա համար այս կոնցեպտն եմ ուզում ներկայացնեմ, որ կա ինչ-որ քեշբեքեր, որ առաջին մի քանի տարին այդքան ցավոտ չի լինի ու մեծ հավանականությամբ, բայց հետո այդ բեռը կթողնեն ոնց որ այնուամենայնիվ աշխատողների վրա։ Ըստ թվերը այն ինչ-որ հիմա շրջան արվում է դրանք եմ ասում, բայց քանի որ վերջնական ընդունված չեն, կարող է որոշակի փոփոխություններ լինի։ Ընդ որում շատ կարևոր է, որ այս թվերը նաև նախատեսված են ոնց որ 26-27 թվականին ու արդեն իսկ որոշված է 28 թվականից այդ 129000 դրամը դառնում է 160 քանի հազար դրամ, այսինքն թանկանում է։ Ինչն է ինձ դուր գալիս, կառավարությունը ընդհանրապես այս գույքը հարկին ինչ արեց, չէ՞, սկզբից շատ փոքր գործակիցներով օրենք ընդունեց, բայց ասես դա հիմա շատ չի ավելանում, բայց մեջը դրեց մեխանիզմ, որ անդադ ինքը ավելանում է։ Հիմա նույնը ստեղ է, դրել ենք մեխանիզմ, հիմա որպեսզի ինչ-որ տենց առանձնահատուկ դժգոհություն չառաջանա, քեշբեքեր ենք դնում, բայց ընտրությունների առաջ քեշբեքերի համակարգ ենք դնում, բայց ոչ մի պարտավորություն չկա, որ քեշբեքերը հետո մնալու է եւ հետեւաբար կարող է, ասենք, չգիտեմ, մի 2-3 տարի հետո ամբողջ բեռը մնա աշխատողների վրա։ Նույն ձև հայտարարագրման համար հիմա այդ վերադարձը կա, բայց ոչ մի երաշխիք չկա, որ դա միշտ կլինի։ Հա, փորձում են մոտիվացնել, ընդ որում այդ մոտիվացիան չգիտեմ ինչքանով կաշխատի, բայց այնուամենայնիվ բերեք հանուն արդարության ընդունենք, որ երբ որ իրոք իսկական ապաներ մտնում, նորից կար դժգոհություն, բայց ոնց որ թե համակարգը իրան արդարացրեց, հիմա բոլորս մեծ հաճույքով վճարում ենք, որովհետև զգում ենք, որ ինչ որ ռիսկեր իրոք ապահովագրում է, քիչ շատից լավ աշխատում է, փոխհատուցում կա ամեն դեպքում այդ կենցաղային վեճեր, չգիտեմ բան, տենց այդ մշակույթը լրիվ փոխվեց։ Բացի խցանումներից ուրիշ արտաքին էֆեկտ չունի։ Հա, ու ոնց որ թե բոլորս արդեն հաշտ ենք այդ ամեն ինչի հետ։ Հա, լավ, բայց մի ամիս է մնացել 2026 թվականի հունվարի 1-ին, դեռ չեն ընդունել, հա, օրենքը։ Ավելին ասեմ, այդ ուզում էին ընդունել 25 թվականին, չհասցրեցին, որ դու պատկերացնես ինչքան է, ու այս դեպքում, այս այն դեպքն է, որ գերատեսչությունը ծոլիկ ուսանողի պես են, էլի միջև վերջի օրը կարող է ձգեն ինչ-որ քննարկումներ անեն, հետ են ընկնում, ու այս այն դեպքն է, որ իրոք ուզում եմ առաջարկեմ, որ օրենքով դեկտեմբեր ամիսը ազգային ժողովին ուղարկենք արձակուրդ, որ վերջի պահին օրենքներ չընդունվեն ու մարդկանց փաստի առաջ չկայացնենք, էլի, որովհետև դա շատ տարածված պրակտիկա է ու ես ինչ, չգիտեմ, զբաղվում եմ հարկերով հաշվապահության բան, տենց 2008-9 թվականներից ամեն տարի միշտ տենց ինչ-որ ստրեսեր է լինում ու խնդիրը նա, որ իրանք ունեն դեդլայն, ասենք, չգիտեմ, օրենք հասցնեն ընդունեն, հետո բիզնեսը ոնց է հարմարվելու դրան ինչ է անելու, ոնց որ իրանց խնդիրն է, ոչ ոք չի անհանգստանում։ Դրա համար տենց ինձ թվում է ազգային ժողովի падգամավորները դեմ չեն լինի, որ տենց հստակ կանոնակարգ ընդունենք, որ դեկտեմբեր ամսին ազգային ժողովը գնում է արձակուրդ, որ նման իրավիճակներ գրեթե բացառենք։ Չնայած այդ դեպքում է սովորաբար բերում են արտահերթով են անում, այնուամենայնիվ։
Լավ, իսկ շատ կազմակերպություններ կան, մի քիչ ավելի այսպես զարգացած HR մշակույթով, որոնք ունեն արդեն ինչ-որ առողջապահության ապահովագրության փաթեթներ իրենց աշխատողների համար, հիմա իրենց ինչ է սպասվում։ Նայ, իրանք անկախ նրանից, որ ունեն առողջապահական փաթեթ, պետքա օրենքով, քանի որ ինքը պարտադիր է, սրան միանան։ Հետևաբար իմ կարծիքը է նա, որ ապահովագրական ընկերությունները ինչ որ առաջարկում են, դե ենթադրում եմ օրինակ փաթեթեր, չգիտեմ 120,000-ից սկսած կամ մինչև, չգիտեմ, շատ թանկանոց։ Հիմա դրանց մի մասը աշխատողները այդ համապարփակի շրջանակում ունենում են, հետևաբար երևի իրանք պետքա փաթեթները փոքրացնեն ու հավելյալ ինչ որ բաներ, եթե ուզում ես, այդ կտորը վաճառեն։ Կարող է տնտեսական մեծ վնասներ չկրեն, որովհետև ըստ էության ամենատարածված խնդիրները ոնց որ հիմա պետությունն է ապահովագրում եւ օրինակ չգիտեմ, ստոմատոլոգիական կամ ինչ որ ավելի բարդ դեպքեր կամ հավելյալ դեղորայքային այդ փոխհատուցումները այդ կտոր ապահովագրեն, բայց միևնույն ժամանակ չեմ բացառում կարող ապահովագրական ընկերությունը ստա վնասներ կրեն, հա, այս այն դեպքն է, որ էլի ոնց որ բիզնեսն է տարիներ շարունակ product են ստեղծել, գովազդի վրա են դրել, ինչ որ հաճախորդների բազա են հավաքել, օրենքով իրանց հիմա բան են կամ խնդրի առաջ են կայացնում։ Այդ մեկ։ Երկրորդը կար քննարկումներ, ես տարբեր ֆորմատով ինչ որ քննարկումներ եմ մասնակցել։ Կա կարծիք, որ լիքը միջազգային ընկերություններ կա, որոնք ոնց որ իրանց քաղաքականության պարտավորություն են կրում աշխատողներին ապահովագրել ու տենց սիրով ապահովագրում են, բայց հիմա կարող է պատճառ լինի, որ ասեն դե ձեր պետությունում կա, ոնց որ էս մինիմալն է, մենք այդ տալիս ենք ու վերջ։ Այսինքն այդ դեպքում շատ աշխատողների կտուժ են։ Մյուս խնդիրը ինչու՞մ է կայանում։ Նայ, դու ուզենաս թե չուզես, ոնց որ եթե դու մտնում ես այս կատեգորիաների մեջ, դու միանում ես այդ համակարգին, ու եթե որպես աշխատող ստանում ես 200, նու գրանցված աշխատող ունես 200,000 ու ավել, պետքա վճարես։ Դիմելու կարգը մի քիչ նայել եմ, մոտավորապես լոգիկան հետևյալն է, դիմում ես պոլիկլինիկա, պոլիկլինիկայից ստանում ես ոնց որ ուղեգիր դեպի հիվանդանոց ու այնտեղ որոշակի բաներ կա, որ փոխհատուցումը ստանում ես։ Այդտեղ էլ բավականին խոճոճ ու բարդ համակարգ, բայց քանի որ ոնց որ առանձնակի շատ ֆինանսների հետ կապ չունի, երևի որ արդեն օրենքը ընդունվի, միգուցե ինչ որ էպիզոդներից մեկում տենց մի քիչ ավելի ընդհանցակարգը կբացատրենք, որ մարդիկ իմանան ոնց է պետք դիմել, բայց այս բան քանի որ դեռ սա նախագիծ է, մենք ավելի շատ իր ֆինանսական կողմին անդրադառնանք։ Ու գլոբալ իր միտքը, նպատակը որն է, համ առողջապահական համակարգի տեսանկյունից, համ նման ռեֆորմները շատ հաճախ անում են, որ որոշակի ուրիշ համակարգեր կայունացնեն, այսպես նույն օրինակ ապահովագրական համակարգի համար ԱՊԱ-ի ներդրումը հենց կայացման 5 դարավ։ Սա ինչ է սարքելու։ Ինձ թվում է ինքը որոշակի սոցիալական խնդիր է լուծում, որոշակի ուսումնասիրել են, չգիտեմ, զարգացող կամ զարգացած երկրների փորձը ու այնտեղ նենցա որ ոչ մի երկրում չկա 100% պետության վրա հիմնված ապահովագրական համակարգ, դա ոնց որ մասնակցային է լինում, երևի այդ մոդելի կիրառությունն է, ինքը եթե լավ աշխատի, հավանաբար վատ բան չի, ուղղակի ես վստահ եմ, որ կար այդ ռեսուրսները, որ կա հիմա նաև ոնց է փաստացի ստացվում է ամեն աշխատող մոտավորապես 500-ից 1000-1500 դրամ է վճարում, կարելի է նաև այդ չկպնել համակարգ, չեմ կարծում էլի որ դա վերջին արդյունքում տան շատ մեծ գումարներ էր բերելու, կարելի էր ոնց որ դրանը չկպնել, ներդնել, մարդիկ տեսնեին, որ ինքը իրականում լավ է աշխատում է ու հետո նոր ոնց որ աստիճանաբար ավելացնեն ու դա տեսանելի լիներ, հա, որովհետև հիմա կա անորոշություն 2 տարին ինքը այդքան երկար կանխատեսելիություն չի տալիս բիզնեսների համար։ Հա, մի հատ կարևոր հանգամանք է կա, որ ոնց որ ապահովագրավճարներն էր ընկերությունները կամավոր վճարում էին աշխատակիցների փոխարեն կամ ինչ-որ տոկոսն էին վճարում, այս դեպքում է նախատեսված որ եթե բիզնեսը կորոշի, որ ինքն է աշխատակցի տեղը վճարում, այդ կհամարվի բիզնես ծախս ու շահութարկով նվազեցնելու հնարավորություն կտրվի։ Ինչը լավ է։ Ինչը լավ է, հա, բայց բան կա էլի, այստեղ այդ մոտեցումն է, որ ըստ էության ինքը թաքնված հարկ է։ Ու գլոբալ առումով ինձ ինչը դուր չի գալիս, որ մենք ինչ ենք անում, մեր աշխատավարձից մի հատ վճարում ենք եկամտային հարկ, որտեղ ստացանք եկամտային հարկ, մի հատ առանձին վճարում ենք սոցիալական վճար, մի հատ առանձին վճարում ենք դրոշմանիշային, ոնց ասեցի, բանակի գումարի համար, հիմա մի հատ առանձին վճարելու ենք առողջության ապահովագրության համար։ Ու այդ ամեն ինչը հարկվում է։ Հա, հետո մի հատ ուրիշ հարց տամ, էլի կարող է վաղը վճարենք կրթության համար, մյուս օրը վճարենք ասֆալտի համար եւ այլն, բայց գաղափարներն
որ մենք ոնց որ հարկ ենք վճարում, գնում է պետբյուջե գեներանում է, պետբյուջեն ըստ կարիքների անհրաժեշտության մարտահրավերների բաշխում է, ու այդ նպատակային հարկատեսակները իրանք ընդհանրապես չեն խրախուսվում ու լավ չէ, էլի, որովհետև դա կորցնում է պետությունը ճկունություն եւ այլն, ոնց որ հիմա օրինակ դրոշմանիշային այդ վճարների հետ կապված է, չգիտեմ, չեմ խորացել, բայց ենթադրենք ունենա ինչ-որ գումարներ, որոնք չի կարելի արագ կամ հեշտ ուղղել այլ ինչ-որ խնդիրներ լուծելու, որոնք ավելի ակտուալ են։ Հետևաբար ոնց որ այդ նպատակային հարկատեսակները, այտենց գանձումները իրանք այդքան էլ լավ չեն, իմ կարծիքով։ Դե սպասենք օրենքը վերջնական ընդունվի ու այդ ժամանակ էլ արդեն, հենց ընդունվի միանգամից ուժի մեջ կմտնի, արդեն հենց գործի մեջ կտեսնենք ու էլի բան կուզեի ասել, եթե դեմ չես, տենց գլոբալ որ պատկերացնես, ինչ են անում։ Ստեղծում են մի հատ հիմնադրամ, որտեղ առողջապահության նախարարությունը ստանում է գումարներ, փոխանցում այդ հիմնադրամին են մնացածի տեղը եւ աշխատողներն նորից վճարում են այդ հիմնադրամին։ Ու 250 միլիարդ է, եթե չեմ սխալվում, կամ 210 դարավ 250-40 միլիարդով առողջապահության ծախսերը ավելացել են, ըտեղից 127 միլիարդը գնում է այդ հիմնադրամին։ Այդ հիմնադրամները, եթե հաշվում ենք 274,000 հոգի, որ տարեկան վճարում է 129,000 դրամ, 34-ը տենց ավելանում, այսինքն գալիս է մոտ 160 միլիարդանոց հիմնադրամ, որը բյուջեն ավելի մեծ է, քան առողջապահության նախարարության։ Ճիշտ է, գումարը գալիս գնում այնտեղ, բայց փաստացի ծախսերի առումով տենց է, այդտեղ էլի բան կա, էլի ինչ-որ որոշակի ռիսկեր կա, որովհետև աշխատել են հիվանդանոցների, չգիտեմ, բաների հետ, այդտեղ երևակայության, ինչ-որ մախինացիաներ անելու մեծ դաշտ կա, հետևաբար էդ էլ է պետք լավ կառավարել, ինքը լինի այնքան թափանցիկ պարզ, քանի որ բիզնես չի հիմնադրամապետական, հետևաբար ոնց որ անկախ ամեն ինչից լինելու են մտավախություններ ու կասկածներ այդ գումարները տնօրինելու։ Ընդ որում ասենք, չգիտեմ, կա ռիսկ, որ օրինակ մի հիվանդանոցի ինչ-որ մի ծախսերը փոխհատուցեն մյուսինը կարող է խնդիրներ առաջանա եւ 1000 մի հատ նման է։ Որտեղ մի քիչ շատ փող է հավաքվում, արդեն այդ մտավախությունները ծագում են։ Ընդ որում ինչն էր հետաքրքիր է, նայում էի ֆինանսների նախարարի ելույթը, առողջապահության ոլորտը այս տարվա բյուջեի ամենամեծ աճ ունեցողն է ու ինքը պայմանավորված է հենց այս ռեֆորմով, այսինքն կոպիտ ասած կարելի ասել տարվա ռեֆորմն է, մնում է հասկանանք տարվա ռեֆորմը դրական է լինելու, թե ձախողում է լինելու, որովհետև շատ մասնագետներ կանխատեսում են, որ մեր համակարգը դեռ պատրաստ չի ու մեծ հավանականությամբ ձախողում է լինելու։ Քո թեմային մի քիչ առնչվող մի ուրիշ թեմա եմ բերել, օրինակ ասում են, չէ, ինչ արժի մարդու կյանքը մեր պետության համար։ Եթե հարցի քաղաքական հատվածը դնենք մի կողմ ու հենց ֆինանսական բանականությունով նայենք, ուրեմն դա շատ հստակ հաշվելի տնտեսական ցուցանիշ է, որը որ մեր կենտրոնական բանկն է հաշվել, որը այսպես կոչվում է մարդու կյանքի արժեք, եթե շատ չոր ասենք, մի քիչ էթիկապես այդքան էլ հեշտ մարսելի չէ, բայց ինչ է դա իրենից ենթադրում, պետության տեսանկյունից ինչքան ծախս անելն է տնտեսապես արդարացված, մարդու մահվան կամ ծանր վնասվածքի ռիսկը նվազեցնելու համար։ Այդ սովորաբար հաշվում են, որպեսզի հասկանան, եթե ինչ-որ առողջապահական կամ ճանապարհների անվտանգության կամ, չգիտեմ, բնապահպանական ռեֆորմ են անում, հենց դրանով հաշվում են, էլի, ինչքան ծախս արժի անել այդ ռեֆորմի վրա, որպեսզի ինքը արդարացված լինի, ու մեր կենտրոնական բանկի մասնագետները հաշվել են, մի քանի մոտեցում կա Հայաստանի համար։ Թիվը ասա։ Թիվը մոտավորապես $350,000 մասին է խոսքը, մի քանի մեթոդաբանություն կա։ $350,000, այսինքն մարդը $350,000 է ստեղծում միջին մարդը Հայաստանում իր կյանքի ընթացքում, ճիշտ հասկացա։ Մի մեթոդաբանությունը հենց այդ է, որ հաշվել են մարդը իր աշխատանքային տարիքում հաշվի առնելով վերջին տարիների վիճակագրությունը Հայաստանում ինչքան աշխատավարձ է ստանում եւ դրա հիման վրա ստացել են հենց $340,800 ԱՄՆ դոլար։ Այնտեղ նաեւ ինֆլյացիա եւ այդ գալիս է ամիսը $7,446, եթե այդ տարին կներես ամիսը $620,000, ինչը պրինցիպի մոտիկա մեր միջին աշխատավարձին, հա, պլյուս մինուս։ Հետաքրքիր է, անգամ ստեղ բնականաբար երիտասարդների
պոտենցիալը, այսպես արժեքը ավելի մեծ է, 15-ից 19 տարեկանում այդ արժեքը կազմում է $923,600, որովհետև իրենք դե բնականաբար դեռ տեղ ունեն այդ եկամուտները ունենալու, իսկ 60-64 տարեկան այդ հատվածում ընդամենը $9,000 է գնահատվում։ 35,000 տարեկան մարդը ինչ արժի։ Այսը գրաֆիկով նայենք, մոտավորապես $600,000։ Ստեղ, բայց նաև առաջընտրություններին ամեն մարդը 10,000 արժե։ Նաև համարել են, որ միգուցե միայն աշխատավարձով դատելը սխալ է, որովհետև շատ մարդիկ նաև այլ եկամուտներ ունեն ու այսպես տարբեր ռիփորտներից հանելով նաև որոշակի գնահատականներ այդ եկամուտներին ստացել են $456,200 միջինացված արժեք։ Բայց նաև մի հատ ուրիշ մոտեցում կա, օրինակ եթե ոչ թե հենց մարդու ստեղծած արժեքով կամ աշխատավարձով չափենք, այլ չափենք նույն ապահովագրական շուկան, ինչքան հատուցում է պատրաստ տրամադրել մարդու կյանքի համար եւ միջին արժեքը այսպես տարբեր ընկերություններից վերցրած համատած կազմել է $368,500 ԱՄՆ, այստեղ մոտավորապես էլի նույն մակարդակում է։ Դե պրինցիպի եթե նայում ենք նաև մեկ շնչին բաժին ընկնող հնան, չէ, որը մոտավորապես $8,000 քանի դոլար է, ոնց որ բոլոր պարամետրերով պլյուս մինուս բռնում է իրար։ Ուա։ Այնպես որ Լովուրդ ջան, ձեր արժեքը իմացեք։ Իսկ հետարքիրա միջին տարիքին չա վերցրել, երևի վիճակագրական կոմիտեից են վերցրել միջին տարիք, բայց դրանք ես չգիտեմ Հայաստանը միջին տարիքը ինչքան է ապրելու։ Կյանքի տևողությունը միջին 77 կարծեմ։ Հետաքրքիր է։ Ինձ թվում է ինչ-որ 60-ի մոտ կլինի 60-65 ինչ-որ, տենց պաստոն սխալվում է։ Հիմա այս ցուցանիշը ինչա մեզ տալիս է, որ մոտիկ անում ենք նրան, որ Հայաստանում կարող է կյանքի ապահովագրություն ներդրվի։ Իսկ մեր նախորդ քննարկումը երևի հուշում էր, որ դրան դեռ շատ կա, թե չէ։ Հենց թվում է այդ նախորդ թեման, այդ համապարփակ ապահովագրությունը ինքը դեռ կյանքի ապահովագրությունը շատ հեռու է, բայց մյուս կողմից ոնց որ եթե տենց բիզնեսի լեզվով խոսանք, ամենաթոթալ կտորը պետությունը հանում է շուկայից, հետևաբար ապահովագրական ընկերությունը պետք է իրանց ռեսուրսները սկսեն ինչ-որ կենտրոնացնել նոր պրոդուկտների վրա եւ այլն, մրցակցությունը սրվելու է, միգուցե մոտիկանանք դրան։ Հաջորդ ռեֆորմը երևի կուրախացնի մենակ էկոակտիվիստներին, որովհետև Հայաստանում աշխատանքային պայմանագրերը դառնում են բացառապես թվային։ Թղթով չկա էլ։ Հունվարի 1-ից բոլոր աշխատանքային պայմանագրերը պետք է կնքվեն հարկայինի կայքում։ Այսինքն եթե ինչ-որ բիզնես ուզում է հունվարի 1-ին նոր աշխատակից ընդունի, մենակ կարող անի այն դեպքում, երբ որ աշխատակից ունի էլեկտրոնային ստորագրություն, իսկ դրա համար պետք է ունենա ID card, ինչը բնականաբար ստանալը պրոբլեմատիկ է, ու այս հայտարարումը ցույց տվեց, որ պրոբլեմատիկ է։ Պետք է ունենա ID card, էլեկտրոնային ստորագրություն ու միջև գործի անցնել առնվազն 1 օր շուտ այդ պայմանագիրը հարկայինի կայքում ստորագրեն։ Թվում է թե շատ լավ բան է, բայց կա բազմաթիվ խնդիրներ։ Թվում է թե հերթական հնարքն է պետության ինչպես մարդկանց ստիպել ID card անել։ Լսի ինձ էլ է թվում, որ պետությունը խնդրեմ ունի մարդկանց ստիպելու ID card անել, անկեղծ ասում եմ, ու ես զարմանում եմ, այնա կարա բան անել, էլի տենց բոլորին է տպի, անձնագրայիններում լինի, ասի մոտեցեք վերցրեք ձեր ID card-երը, հատկապես հիմա որ չիպով չի, չգիտեմ, բարդ չի, տենց ոչ թե հակառակը լինի, գնաս հերթեր կայնես, սպասես, եթե այդքան ուզում են, պետք է անեն, ընդ որում այդ ID card-երը դարել է մեր բոլոր տենց լուրջ ռեֆորմների, այն որ բանկա չէ, շիշը ունենում է այն նեղանցք, չէ, որ տեցորիա թողունակության առավելագույնը այդ ID card-երը դարել են այդ նեղանցքը, որ տենց բան են անում, չեմ ուզում այդ բառը օգտագործեմ, տորմոզ են անում այդ ռեֆորմները ու լուրջ խոչընդոտ են հանդիսանում։ Գիտես չէ, հիմա անձնագրային բաժիններ բացելու են մոլերում, որ մարդկանց մաքսիմում հարմար լինի հանեն այդ ID card-ը։ Ես կարամ կիսվեմ Վրաստանի փորձով, Վրաստանում լիքը այտենց ինչ որ անձնագրայիններ կա, միասնական բանա կենտրոններ է կոչվում, որ մտնում ես ներսը լիքը բաներ է, ֆոտոխցիկներ է։ Այտենց 2 լարի կոպեկը գցում ես, նկարվում ես, քեզ QR-ը տալիս։ Միջով մոտիկանում ես քո հերթդ գալիս է, QR-ը ճտցնում ես, ID card-ը տպած տալիս են ձեռդ, ասում ես շնորհակալություն գնում ես։ Ես ուզում հասկանամ, թե մեր մոտ
ինչի է դա տևում այդքան դժվար, երկար, բարդ։ Անձնագրի տերմինալ է։ Ընդ որում էլ եմ կրկնում, ինքը հիմա բան է, չիպերը որ չկա, ոնց որ թե պլաստիկ է, ես կարող եմ ինչ-որ մեջը բաներ կա, զաշիտնի, հա, ինչ-որ տենց նույնականացնող բաներ, բայց ամեն դեպքում ոնց որ այդ խնդրեմա դառը։ Բայց հետ գանք թեմային։ Այո։ Հա։ Հիմա հետաքրքիր է։ Ինչա տեղի ունենում։ Նախ, հիմա այսօրվա դրությամբ ինչա գործում, հա, օրինակ երբ որ մենք ինչ-որ մեկին աշխատանք ենք ընդունում, մեկ օր շուտ հարկային հայտ ենք ուղարկում, որ Կարեն Ռաֆայելյանին ընդունել ենք աշխատանքի։ Եվ հաջորդ օրը Կարեն Ռաֆայելյանը գալիս է մեր մոտ աշխատում է, բայց դեպքեր կան, տեղեր կան, որ օրինակ համար կարիք է լինում հենց այսօր ինչ-որ մեկին գործի ընդունենք։ Այդ դեպքում հարկային օրենսգիրքը ասում է, եթե միջով ժամը 2-ն է եղել ցերեկը, ուրեմն կարաս միջով այդ հայտը տաս, խնդիր չկա, այդ օրը կարողանում ես մոտենաս։ Ընդ որում, երբ որ այդ օրենքը ընդունում էին, բազմաթիվ բիզնեսներ բերեցին ռեալ օրինակներ, որ կյանքում իրոք այդ խնդիրը առաջանում է, դրա համար այդ բացառությունը սահմանվեց։ Հիմա նորից ասում են, չէ, մի օր շուտ պետք է այդ աշխատանքային պայմանագիրը կնքվի, հետո նոր իրավունք ունենաս այդ հայտը ուղարկես ու դրա հաջորդ օրը նոր մարդը անցնի աշխատանքի։ Այդ խնդրեմ համար 1։ Խնդրեմ համար 2-ն նա, որ վստահաբար այն մարդիկ, ովքեր հիմա չեն աշխատում, նաև քիչ հավանական է, որ ունենουν թվային ստորագրություն։ Եվ եթե հունվարի 1-ին, 5-ին, 10-ին ուզում եք ինչ-որ մեկին գործի ընդունենք, չենք կարողանալ, որտեղ այդ մարդիկ չունեն այդ էլեկտրոնային ստորագրությունը։ Այդ 2։ Ու դա հանելը ոնց որ 1-2 օրվա գործ չի։ Հետևաբար այն ցուցանիշը, որ մենք ուրախանում ենք, որ ամիս առ ամիս գրանցված աշխատողների թվականակը շատանում է, հունվարին տենց կանխատեսելու եմ, որ իրանք անկում են ապրելու ու չեն աճելու կամ աճը դանդաղելու է։ Կնես, իսկ գործող պայմանագրերը մնալու են, թե թարմացվելու են։ Չէ, հեսա կասեմ, դրանը գանք։ Հիմա այստեղ կա մի քանի այլ բարդություններ։ Օրինակի համար ունենք ինչ-որ աշխատակից, որը գնացել է, օրինակ, չգիտեմ, Քեմբրիջում կամ Գարվարդում սովորում է, ու հեռավար մեզ խորհրդատվություն է տրամադրում, եթե այդ մարդը չունի, չենք կարող իրան գործ ընդունենք ու խելամիտ չէ, այդ մարդը կգա Հայաստան, ID քարտ հանի, որ չգիտեմ, օրինակ աշխատանքի անցնի։ Իսկ օտարերկրացիներին գալիս ենք հաջորդ։ Հիմա օտարերկրացիների ունենք 2 կատեգորիա։ Կատեգորիա 1 ԵՏՄ երկրների քաղաքացիներ, որոնք ըստ էության առանց կացության քարտ հանելու կարողանում են ստեղ աշխատեն։ Իրանք գործնականում ոնց հասկացել եմ ընդհանրապես ստորագրություն ստանալու հնարավորություն չունեն, իսկ ովքեր որ ունեն կացության քարտ, իրանք կարողանում են այլ տեսակի ստորագրություն հանեն, որը օրինակ բավականին թանկ է, տարին, եթե չեմ սխալվում, 3 տարին 30,000 դրամ է։ Ու համաձայնվի, որ ինքը բան է, էլի թանկ հաճույք է։ Ու կան էլի կատեգորիաներ, որ մարդիկ իրականում իրավունք ունեն աշխատելու, բայց հիմա գործնականում, որ հարցնում ենք, բա ոնց ենք անելու, չկա դրա լուծումները, ասում եմ միջև տարվա վերջ կփորձենք գտնել։ Այդ տենց խնդիրներ, որոնք որ բարեխիղճ բիզնեսներին, որոնք որ ուզում են մարդկանց բան անեն, ընդունեն գործի, ձևակերպեն, հարկերը վճարեն, չեն կարողանալու անեն։ Ինչ են անելու, կամ կորցնելու են որակյալ կադրեր, կամ օրենք են խախտելու։ Հաջորդ հարցը բանն է, հին պայմանագրերը։ Հին պայմանագրերի մոտ տրվում է 1 տարի ժամանակ, որ աստիճանաբար նորը ստեղծենք, նույն բովանդակությամբ ու հին աշխատակիցները նորից մտնեն վերաստորագրեն, հա, տենց ասեմ։ 1 տարի ժամանակ է լինելու, այդտեղ կա ինչ-որ նյուանսներ, օրինակ հիմա չգիտեմ, մենք 10 տարի իրար հետ աշխատում ենք, ամեն տարի քո աշխատավարձը վերանայել ենք, համաձայնագրեր ենք սարքել, այդ մասով կա հստակ մոտեցում, որ վերջի կոնֆիգուրացիան կարելի է մուտք անել, ստորագրել, այդ ամբողջ պատմությունը պետք չի լրացնել։ Բայց նորից լուրջ կասկածներ ունեմ, որ բան է լինելու, չի ստացվելու դա անել թվային ստորագրության չունենալու պատճառով։ Մյուս խնդիրը ինչու՞մ է կանում, հիմա դու մոմենտ գործ ես ընդունվել, հունվարի 3-ին կամ 4-ին չես գալիս անհարգելի աշխատանքի, որտեղ լավ նոր տարի նշել ես ու հավես չես արել, մենք քեզ որոշում ենք աշխատանքից ազատենք։ Հիմա այդ ազատման փաստաթուղթը նորից պետք է լինի թվային։ Ու էլի չենք կարողանում անենք, հա, որովհետև դու չունես ստորագրություն, մեծ հաշվով իրար հետ կռվել ենք, ասում ես դե գնացի, հաջողություն, մենք չենք կարող քեզ հարկայինում ազատենք։ Ու խնդրեմ է ստեղծում մեզ համար։ Բացի աշխատանքային պայմանագրերից, ընթացքում աշխատանքային հարաբերությունների աշխատավարձի փոփոխություն, պայմանագրի էական պայմանների փոփոխություն նորից պետք է կատարվի այդ կայքի միջոցով։
Եվ բնականաբար աշխատանքից ազատումը նորից կատարվում է նույն կարգով ու ես կասկածներ ունեմ, որ դեպքեր ա լինելու, որ չգիտեմ, ինչ որ ոչ բարի դրացիական հարաբերություններով աշխատող-գործատուն բաժանվել են ու չստորագրելու այդ փաստաթղթերը, գործնականում նորից խնդրեմ ստեղծելով բիզնեսի համար։ Էլ եմ ասում, գաղափարը լավն է, բայց կիրառության առումով նորից շատ դժվար է։ Կարելի է օրինակի համար բան անել, որ պետությունը տեսնում է, չէ՞, մարդը ID քարտ ունի, թե չունի, բացառություն անել, որ եթե չունի, օրինակ, չգիտեմ, ստորագրեն, սկանանենք, սկանը upload անենք, ինչ որ աստիճանաբար բերենք։ Կամ բան լիներ, որ մարդը որ ունի թվային ստորագրություն, գործատուին ծանուցում գա, որ այս մարդը ստացել է ID քարտը, կարող եք վերականգնեք, բայց հիմա տենց շուկայում նորից կրիզիս է առաջանալու։ Իսկ ինչքան մարդ արդեն ունի ID քարտ, հեչ թվեր հնչեցնում են։ Չեմ կարող ասեմ, մենք հայտարարագրման համար ծառայություն, որ նախագծում ենք, այդ ժամանակ տենց փորձեցինք որոշակի գնահատական ստանանք, ոնց հասկացանք հայտարարագիր ներկայացման պարտավորությունով մարդկանց մոտավորապես 70%-ը չուներ, այդ նշանակում է կոպիտ ասած աշխատողների գեթե 75%-ը չունի սովորական աշխատողների, բայց դա գնահատական է, էլի չեմ կարող ասեմ, որովհետև դա բան է։ Դες տարի ակին հանեցին, բայց Հանեցին, բայց ոնց հասկացա 170,000 հոգի է հայտարարագրը, հետևաբար առնվազն 170,000 հոգին ունեն, ենթադրենք մի 100,000-ն ունեն, որ որոշել են չհայտարարագրեն։ Դե հետ էլ ist ասում եմ 5 միլիոն մարդ դեռ չունի։ Մոտավորապես գնահատական է, անձնագրային է կարողանա ասի, բայց հարցը նաև այդտեղ է, որ կարելի է առանց այդ ID քարտերի այդ թվային ստորագրությունը ավելի հեշտ լուծում տալ, էլի, չգիտեմ տեխնիկապես ինչ նախնդիր է, առաջ հասկանալ էր ID քարտի վրա կար չիպ։ Հիմա չկա։ Բացի մարդկանց ստիպել ID հանել, ուրիշ ինչ նպատակ ուներ այս ռեֆորմը կամ ինչ կտա։ Նայ, իրականում անկեղծ լինեմ ասեմ, որ Հայաստանում կան բազմաթիվ գործատուներ, որոնք որ կնքում են, բայց աշխատակցին չեն տալիս իր օրինակը կամ չեն կնքում կամ հետինով ինչ-որ մեջը փոփոխություններ են անում, հետևաբար սոուսը տրամադրվում անենց, որ աշխատողների շահերի պաշտպանություն, որ իրանք տեսնեն, թե գրանցված են, թե չէ, ինչ պայմաններով են գրանցված, այսինքն արդյոք հարկայինը տեղյակ է, որ ինքը այդ աշխատավարձն է ստանում, թե պայմանական իրան տվել են ուրիշ պայմանագիր, բայց հարկայինով այլ աշխատավարձ են գրանցը։ Երևի այդ մեկ խնդիրը, երկրորդը ստուգելն է դառնում հեշտ ու հետևաբար երբ որ ունի հարկայինը, ենթադրում եմ, որ դրան դոստուպ կունենա նաև աշխատանքի տեսչությունը ու կարան հեռավար համապատասխան ստուգումներ անեն։ Կա նաև մի հատ բան, որ տիպը համակարգում պայմանագիր ստեղծել է, քանի որ ունի բոլոր այն բաժինները, որ դու պետք է լրացնես, հետևաբար աշխատանքային պայմանագրերը կդառնան ավելի օրենքին պահանջներին համապատասխան, բայց տենց այդքան ուժեղ արգումենտ չի։ Իրականում միտքն էլ վատը չի, լավն է, բայց այս փուլում ինքը ստեղծում է հավելյալ աշխատատարություն, չնայած փորձում է ներկայացնել, որ ավելի հեշտանում է, չէ, որտեվ մարդու հետևից պետք է անկնես, համոզես, բացատրես, սովորացնես, թե ոնց է մտնելու ստորագրի, հետո ինչ-որ փոփոխություն ես անում, նորից պետք է ամեն անգամ ինչ-որ տենց դայակի գործառույթ ստանձնես, բան անես, իսկ հիմի ոնց է լինում, ինչ-որ քանակի փաստաթղթեր հավաքում, մի օր կանչում է կադրերի մասնագետը, արագ-արագ բացատրում է, որ ինչա ստորագրություն է դնում, կամ ուղարկում են ինչ-որ, չգիտեմ, մասնաճյուղեր, այնտեղ ստորագրում հետ են բերում։ Կա խնդիրներ, բայց նաև բաներ, ինձ թվում է լուծումը մի քիչ ժամանակավրա, հատկապես երբ որ կա իրական кейսեր, որի լուծումը չկա, բայց դնել, պարտադիր դարձնել, ընդ որում, որ դու պատկերացնես, երբ որ այդ պահանջը խախտես, իր տուգանքը մոտավորապես 300,000 դրամ է, չգրանցված աշխատողի։ Հետևաբար մի քիչ բան է, ինձ թվում է ժամանակավրեպ է։ Իդեպ ասեմ, որ հոկտեմբերի 1-ից համակարգը կամավորության սկզբունքով հասանելի է եղել, որ դու կարայր ինչ-որ փորձնական մի քանի օգու այդ կնքեիր աներ, որոշակի թեստեր աներ, բայց այդ 3 ամիսն էլ է քիչ էլի թեստ անելու, սովորելու, ներդնելու, հատկապես էլ եմ կրկնում, որ պետությունը հստակ գիտի, որ մեծ մասը չունի այդ թվային ստորագրությունը։ Մի փոքր դուրս գանք Հայաստանից ու առաջարկում եմ տեսնենք, թե ինչ է կատարվում աշխարհում վերջին ամսվա ընթացքում շատ էին քննարկումները ու զարգացումները կապված արհեստական բանականության շուրջ այդ ներդրումների հետ, այսինքն կոնկրետ հարցը հետևյալն էր. AI-ի շուրջ ներդրումները փուչիկ են, թե չէ, AI bubble կա, թե չէ,
Նախ ինչից սկսվեց հոկտեմբերի վերջին Nvidia-ն դարձավ առաջին ընկերությունը աշխարհում, որ 5 տրիլիոնը անցավ կապիտալիզացիան, ընդ որում վերջին մի քանի ամսում 4-ից հասավ 5, այդպես բան չկար, բայց ինչ եղավ հետո, նոյեմբերի կեսերին արդեն սկսեցին այսպես շատ անհանգստություններ գալ, որ միգուցե AI-ը փուչիկ է, ինչի, որովհետև այս պահին մեծ այդ տեխնոգիգանտները անընդհատ կապիտալ ներդրումներ են անում AI-ի հետ կապված, այդ data center-ներ եւ այլն, այդ կապիտալ ծախսերը դա նույնիսկ թվեր կան Amazon-ը, Microsoft-ը, Google-ը եւ Meta-ն իրար հետ 2024-ին $250 միլիարդ էին ծախսել, որը 23-ի համեմատ 62%-ով աճ էր, իսկ այս տարի ընդհանրապես այդ 4-ը իրար հետ համարյա 400 միլիարդի կհասնեն իրենց կապիտալ ծախսերը, բայց ինչն է անհանգստությունը, որ կապիտալ ծախսերը մեծանում են, բայց ինքը դեռ չի կարողանում նույն արագությամբ եկամուտներ բերել, երկու առումով, մեկը նախ պարզ չի այդ վերջնական տեխնոլոգիան բոլորը հասկանում են, որ դեռ չեն ստացել, ու նույնիսկ եթե ստանան, ինչքան այդ եկամուտ կբերի, այդ էլ դեռ պարզ չի։ Ու շատ հետաքրքիր մի օրինակ կա, Զալատայա Լիխարատկայի հետ կապված, ասում են ժամանակ բոլորը գնում էին ոսկի փնտրելու, բայց շահեցին բահ վաճառողները։ Հիմա այս նույնը Nvidia-ի հետ էին համատում, որ բոլորը վազում են այն փողի հետևից, որ չգիտես դեռ կա թե չկա, իսկ Nvidia-ն այդ ընթացքում հարստանում է։ Իրականում բան է, Nvidia-ն զարմանալի ընկերություն է, որը տենց այս պատմության մեջ երևի ամենաշատ փող աշխատողն է ու տենց լրիվ մենաշնորհ է ձեռք բերել, բայց ոնց որ թե այդ մենաշնորհն է միանշանակ, չէ՞, հայտնվում են մրցակիցներ։ Եվ բոլորը սպասում էին Nvidia-ի եկամուտների հրապարակմանը, Nvidia-ն եկավ, բերեց այդ թվերը ու բոլոր անհանգստությունները մի պահ հանդարտվեցին, որովհետև եթե թվերով ասենք 2025-ի երրորդ եռամսյակում 57 միլիարդ դոլարի եկամուտ ուներ, որը նախորդ տարվա նույն ժամանակահատվածի նկատմամբ 62% աճ էր, եւ դրա մեծ մասը, համարյա 52 միլիարդը ինքը հենց այդ data center-ների չիպերի ուղղությունից եկած եկամուտներ։ Nvidia-ի թռիչքը հենց նույն օրը, որ գրաֆիկը նայենք, նոյեմբերի 19-ին իրենց վերջին այսպես բարձր թռիչքն է եղել։ Հազիվ ուշքի էր եկել Nvidia-ն, ինչ եկավ մի հատ ուրիշ նորություն, որը այս ինդուստրիան էլ, այդ բահերի ինդուստրիան էլ խառնեց իրար, ուրեմն Google-ը դեռ այս տարվա սկզբից հայտարարել էր, որ ինքն էլ է ինչ-որ չիպ էր սարքում, բայց դեռ ոչ մեկ չգիտեր ինչ է սարքում, արդյոք դա պետք է, պետք չի, ու նոյեմբերի 25-ին եկավ այն լուրը, որ Meta-ն ու Google-ը արդեն բանակցություններ են վարում, որ Meta-ն շատ մեծ քանակի այդ չիպերից կգնի ու փաստորեն սա նշանակում է, որ Nvidia-ն այդ ոլորտում էլ չունի մոնոպոլ դիրք։ Google-ի չիպերը Tensor Processing Units TPU է կոչվում, տեխնոլոգիական առումով չգիտեմ ինչով է առավել, բայց նշվում է, որ ինքը AI-ի համար է հենց ստեղծված ու բոլոր պարամետրերը քիչ թե շատ համապատասխանում է ու արդեն ստեղ շուկան էլի փոխվեց։ Հիմա կա մրցակցությունը նաև այդ երկուսի միջև, հենց այդ օրը, որ հայտարարվեց այս Google-ի ու Meta-ի հնարավոր գործարքի մասին, այդ օրն էլ Nvidia-ի բաժնետոմսերի արժեքը ամենաներքևի կետին հասան այս ամսվա մեջ։ Բայց բանը շատ ակնհայտ էր, որ մեծ շուկան չի կարող ունենալ մի հոգի, պետք է ինչ-որ մի հատ գիգանտ մտնի, շատ տենց ակնհայտ էր ու սպասելի էր ինձ թվում է։ Սպասել էր մի կողմից, մյուս կողմից էլ, բայց Nvidia-ն ամենասկզբում առաջինը հենց պատրաստ ուներ էլի այդ product-ը, որը ինքը դա նույնիսկ չէր սարքել հենց AI-ի համար, բայց հենց ալիքը սկսվեց, ինքը սարքած դրած ուներ։ Հա, բայց դա բան է, որ տենց ասում է շատ լավ շուկա է լինում, չկա էլ մի օգուտ թողնել, պետք է ինչ-որ մեկը մտներ։ Մեկը, եթե ճիշտ եմ հիշում, կա ինչ-որ Դոնալդ Թրամփի հայտարարություն, որ ասում է սուպեր չիպերը պետք է մենակ Ամերիկայում լինեն, ինչ-որ տենց սահմանափակումներ էր, չէ՞, ուզում դներ դրեց, չգիտեմ, չես հասկանում, մի օր մի բան որոշում եմ, մյուս օրը այդ սահմանափակումը իրականում կա ու այդ տանում է Ամերիկայի
այսպես մոնոպոլ դիրքի, որովհետև ստացվում է, որ մենակ իրանք են։ Նույնիսկ այս վերջերս, երբ որ Հայաստան Firebird-ի համար այդ գործարքը եղավ, դա հենց այսպես Չերես Տրամփ հաստատած գործարքեր Այդ ուզում ասայի, որ ոնց որ ես եմ երկու հատ լուր կարդացի, գրածա, որ ԱՄՆ-ը ինչ որ չգիտեմ կառավարության թույլտվություն հաստատছে բան անել, այսինքն դա արդեն այսպես տարածված բան է դարձել չիպերի դիվանագիտությունը, որը որ արդեն կշիռ է ստանում նաև գեոպոլիտիկ խաղերի մեջ Սաուդյան Արաբիայի հետ է Տրամփը այդ թեմայով նաև առևտուր անում ու ընդհանրապես այդ հանդիպում եղավ, չէ, Տրամփի ու բոլոր այդ տեխնոգիգանտների ղեկավարների այդ ժամանակ էլ այդ ֆիքսեցին, էլի, որ այդքանով են պահելու այդ մոնոպոլիան այնպես որ, բայց մյուս կողմից նաև պետք է հասկանանք, որ Ամերիկան այդ ինքը չի արտադրում, այդ չիպերի chain-ը, չգիտեմ, սկսվում է Հոլանդիայից, որտեղ զավոդն բանն արտադրում, հետո Թայվանը, հետո գնում է Թայվան, հետո նոր գալիս է ԱՄՆ-ը, այնպես որ շատ խառը մի հատ կծիկ է, բայց այն որ այդ չիպերի դիվանագիտությունը կա ու բանը Հայաստանը փոքր կղզակ է, հա, այդ դիվանագիտության մեջ ոնց որ AI կարելի ասել, հետաքրքիր է, որ այդ թեման էլ շատ այսպես նախ թույլտվությունը տվեցին, հիմա եկավ լուր, որ այդ Firebird-ի data center-ը Հրազդանում է ստեղծվելու։ Հա, այսօր կարդացի, հա։ Շատ հետաքրքիր է, մի փոքր այս թեմայով երևի թե դեռ կխորանանք, հասկանանք օրինակ ինչ ծավալների է, ինչ փոքր կաթիլ է, թե միգուցե տարածաշրջանի համար այդքան էլ փոքր չէ։ Այն օրը խոսում ենք այնից մեկի հետ, որը տենց տեխնոլոգիաների ոլորտից չի, ու տենց այնքան որ կողք բոլորը ֆորմա նորությունների մակարդակով, ասում ըստ քեզ օրինակ Երևանում տների գները ոնց կփոխվի գործարանը լինի, ասում դա չեմ կարծում որ տենց իրար հետ կապված են, ասում ոնց դա տենց մի 5-10 հազար հոգի մարդ չի գալու աշխատի, բան ասում չէ, տենց ոնց որ լիքը կոմպերա լինելու, տենց իրանք իրանցով աշխատեն, ասես հա լավ է, սենց թվում էր 5-10 հազար հոգի ամերիկացի է գալու, տենց աշխատի բանում, AI գործարանում, հա, տենց են չէ ասում, երևի այդ գործարան բառն է մարդկանց շփոթության մեջ մտցնում, տենց ու մտվան էր, իմ ջոգելով ուզում էր տներ վերցնել վարձով տար բանաներ, ինչ-որ այդ բիզնեսի մասին էր մտածում, ասում էր ոնց կփոփոխվի, սկզբից չհասկացա հարցը, հետո տնդ ջոգեցի, որ բան է, ոնց որ այդ գործարան բառով այդ մարդը պատկերացրել դա ոնց որ գործարանը 500 միլիոն դոլար անոց, չնեմ 5-10 հազար հոգի մարդ գալու է, էլի աշխատի։ Ամեն դեպքում, չգիտեմ, այդ անհանգստությունը անընդհատ քննարկվում է, փուչիկ է, փուչիկ չի, իշքան հետևում եմ ինֆորմացիոն հոսքերին, այդ են քննարկում .com bubble-ի հետ են քննարկում, չնայած մի մեծ տարբերություն կա, որ հիմա արդեն AI-ի որոշ բաներ շատ լայն տարածում ու օգտագործում ունեն, ասենք, չգիտեմ, աշխարհի բնակչության 10%-ը ChatGPT-ից օգտվում է։ Ու արդեն ինչ որ գումար այդ բերում է, ու մեկ այլ բան է, որ այն ծախսերը, որ հիմա արվում են, շատ ավելի մեծ են, քան հələ որ այդ տեսանելի եկամուտը։ Ինձ թվում է հետո ինչ որ օպտիմալացման գործիքներ կգտնեն կամ ինչը բերեք էժանանա, այսինքն ինքնարժեքը միանշանակ պետք է անգնի, որ ինքը դառնա բիզնես, էլի փող բերի, այսինքն հետաքրքիր թեմա է։ Բայց հետաքրքիր է, եթե այսպես ներդրումային առումով նայենք, իմ կարծիքով հետաքրքիր է Google-ի հետագա աճը ինչ կլինի, որովհետև ինքը մի կողմից այդ տեխնոլոգիական մասնակիցներ, որ պետք է օգտվի այդ AI-ի հնարավորություններից ու մյուս կողմից էլ արդեն չիպերի ինդուստրիա է մտնում, որը որ երկու կողմից մտնում է, էլի, ու ոչ միայն իր համար է սարքում, այլ մյուսների։ Հա, իրոք որտեղ բան կար, ես հիշում եմ, որ ChatGPT-ն դուրս եկավ, տան շատ ակտիվ քննարկվում էր, թե Google-ը բա ինչ անելու, հենց Google-ելու հա իմաստով, Google-ը իր մեծ խաղն է սկսում։ Այո, այսօր այսքանը, եթե ձեզ դուր եկավ նոր ձևաչափը, խնդրում եմ գրեք, թողեք ձեր կարծիքը, ինչպես նաև եթե մեր քննարկած թեմաների վերաբերյալ կունենաք հարցեր, անպայման գրեք մեկնաբանություններում, կփորձենք այդ մասին ավելի շատ ինֆորմացիա տալ կամ միգուցե, եթե անհրաժեշտ է, նաև պատրաստել ուղեցույցեր, որոնք կարող եք կարդալ How to be AM-ում։ Այսօրվա ֆինանսական բանականությունն այսքանն էր, կհանդիպենք։